Երեք Գյումրիում կինը, որ մահացել է ծննդաբերության ժամանակ, այդ գործը առողջապահության նախարարության ուշադրության կենտրոնում է եւ ինչ կլինի։ Այո, ցավոք այդպիսի դեպքի տեղի ունեցել։ Գիտեք, որ մայրական մահացությունը խիստ հսկվում է եւ դեպքին հաջորդող իրադարձությունները զարգացել են հետեւյալ կերպ։ Անմիջապես նախարարությունից ձևավորվել է խումբ գլխավոր գինեկոլոգ մանկաբարձ պրոֆեսոր Աբրամյանի գլխավորությամբ, որը մեկնել է Գյումրի ուսումնասիրելու բոլոր փաստերը։ Պետք է ասեմ, որ այդ քննարկումը կրել է նախնական բնույթ, որովհետև վերջնական բոլոր նյութերը քննարկվելու են առողջապահության նախարարությունում հատուկ նիստում, որ բոլոր մայրական մահերը քննարկվում են եւ լինելու է շատ խիստ մոտեցում։ Բացի այդ դեպքից նաև երկու այլ դեպքեր Գյումրի քաղաքում, որոնք որ կապված են եղել ծննդաբերությունից հետո կանանց մոտ բարդությունների հետ, ևս եղել են իրենց ուշադրության կենտրոնում, միանգամից մեկին վիրահատվել է եւ երկուսն էլ հետագայում տեղափոխվել են Երևան քաղաք երրորդ կարգի ռեանիմացիայի անհրաժեշտություն զգալու պարագայում։ Ինչ է պարզվել բժիշկի մեղքը, կա թե չկա դեռ, ինչ որ հստակ։ Մեղքը կարող է միայն որոշել դատական մարմինները, ինչ վերաբերում է մահվան պատճառին, նախնական տվյալ կարող են ձեզ ասել, հարպտուղային ջրերի էմբոլիա, որը բավականին հազվագյուտ բարդություն է, և կայծակնային ավարտ է ունենում, նախնական տվյալներով հարպտուղային ջրերի էմբոլիա։ Սա նախնական տվյալներն են, մինչ կլինի վերջնական պաթոհիստոլոգիական, պատանատոմիական վերլուծությունը։